Oder warten wir das gesehen? Wir haben den Namen bekommen. Schwerger, die Schwerger, der Tor, wenn wir die erleben. Jetzt ein paar Sachen sind, als du die Kinder waren, die ja. Wir die Kinder wollen nur gehen. Oh,
Եվ երես կողություն եւ երկրպագություն մատուցում Դիար մեր Քրիստոս է Քրիստոս է Որը ճարակար փառած եւ ցակում ներության անսկզնական ունության մոտ Որ նույն ինքը այսօր ամայների գորոգի ադամսույն Որ այսօր ինքն ապկածում ունեցում է Արյալս կեսպարանս սարայի կատարյա զանորինական Հրկակոտությունը լվացողը սաշակեր դասը նորի լահակմեց, ավաչեստուգ և կնդրեստուգի նմաներ, ձև այժը կորարեսի մարդասիրուտ կյանգրով, իջողորդան ասմեր և լվացման տերևերի ջրույն, այս մի եկ շնորով սրպես է զաներ Միացին որդին երեպան որ դեր և առավից հրեստական և մարդկան։ Ասված ուր գիզելով, որ եվ հրեղեն զոր կյունքն զավուրյալ սարսապին նային իպատերի պարած ասվածության սով։ Եվ սերոպեղն թևաստողյալ դատքեր ստեղը սուրյալ անտատար պարապանություն մատուսանելով առաջի արդորով դեղության Եվ այդը միդերվան ժամանակի պրդության սվելով, հատիցար դինին բարդ իսում տույս և անարան ուտեր Մարիաման, ընդ ամենային գիրս մարդության անցանելով, բարձ կեղաց, բարձեր ընդ բարդիսն ասամար, ասվածակոր մարմին ընդքո, դոր դի մեր մեր ունութենես ընգալար, և ամենային դատարեցեր ըս նորինացն, կրկելով ընդ հանիտիցն նորինաց, եգիրի վերնադունն, Կատարելով զայս ես որսիսացի սվերդյան որսվասավորյան պաշտունին հանդրության դրերինացս ասվորում և նրդիք է դամինան դունը երկնավորած և երկնավորած և սանդար ամետագանած։ Այսօք զորինական մարդասրության կորերեցարի դունը սվոր սրկոս առակելոցը, նմացեր զորդս հողերենս, Սպարգող և սկեղեցիկ կարգ սավանցելով մեզ։ Եվ այդ դեր պարելար և պատում հոր, որվես եվ ամենայն ժամ աստ առալիալ տասկիանակեցեր մեզ գերմարանի չպինիլ հրգակոր հոնարությանքում, շնորյա և այժմ մեղավոր դարայիսքոր, որ կերեսս անգյալ առաջեմ ըսկուտ մարդասեր շնորատքոր, փոքր ջրովս ըսկավություն մեղած, որվես եվ օրինագավ այս միկ, որ ստվանան զոզս միմյանց և դդար անցամ մերով ըզգենալար մարդությունը ստո կատարեմ։ Հեղցես իմեր զամենարատ և զամենազոր շնոր ստո և մակրեցես իսպես ամենայն ավդեմության և ի շաղ պանց մեղաց մերով։ Հերացոյմ են զամենայն ավարություն և զամ պարտավանություն ձերեյած պանսարգունի վերածեց մերով պատրանով ուրով։ Արժանավորյան մեզ մտած աչող չուսավոր ժարակայթյուր և նաև ինգենսացեր իչում ես նորած որ։ Սկեցով է դեր դիշվարին խունարություն և հետություն և կարդություն և սետքով, որ է զրում նորինած որ։ Սոր կատարեցեր և ուսուցեր մակրապայլյան աշեկետացոր, որ ես եմ մեկ կատարելով զիշատակ պրգավեր ճակշարանած որ, ընդսած սրկո ծարակելոցն Արջաների դուր դորել ուսապայ հարմությունը կո և ընտոցին, որ ստվանելով սես Քրիստոս ասվատվեր, բարավորելով ընտոր ես ու պոխույն աջում և միս և ամին դյանը սավիների սամեր, խաղություն ամենեցում։ Հանձեր դսկալի անչարողության։
ընդգալը եւ սկումս այս իմեջ մեհավորածս դոր բացարին քեզ եւ յամսայքին որ այդ շաղան բուրավ ջանքո դոր բացուն ներգալարեցեր եւ լծոր մեր շարուսալու ջան բարնադի ասալու ջանքո դոր բացուն մեր սկեցար եւ իչերն լված պանս այս օրի կութագանի լվա եւ մակրիա զարմիտ փոքիս մեր իտունից մահապեր միշաբին եւ արժանավոր յալ մեր մակրուն դաճար եւ ուսվանդիմի սրպոյում ուտիան աջում եւ միշ եվ ամին յալ ուսամիդենից ամեն։ Սան յալ մի վերաջուր եւ ասված պարած որոդած եւ դու եմ ու վերաջուր պարմած Մատուցեք յարը որդի կարտուցո, մատուցեք յարը զորդի սոյոց։ Սան յայն իմերածուց եղ ասված պարած որը դարձ եմ դեր իմերածուն պարմած։ Զայն յարը զորության և զայն յարը մեծ վայրչությանց։ Պարես չեր նուսա որվես, ըզմադահադում դրլի պանանդում, որ սիրելի է որվես զորդի սպեսյումի։ Հարկոր եմ որ պոյվ օգնի սրպով։ Աժում եմ միշ եմ ավիդ յարը սավիդենից, ամեն։ Ենթեցված եսայա մարգարի, մի եմ ինչի ծարայի մագով, եվ սրելիացի մի սրայել զորը ընդրեցի, դի ես տացս ջուրի ծարավում, որոս կնան հանշտրվոշ, եդի ծոգի մի վերազագի կով, եվ զորությունսի մի վերավոր ոտքով, եվ զվարճասին իպրև դսխով, արդի եւ իբրև զուրի մեջ ճուշ գնացի մի նասի աստուծո եմ ես եւ մյուսն խորախույս հարցրե անուն աստուծո հավոպալ եւ մյուսն ես իր անցի ձեր ամպյուրո դե աստուծո եմ եւ անուն իսրայելի խորախույս հարցրե այսպես ասե ասված թագավորն իսրայելի որ բրկյացնս նա աստված զորությամբ։ Ալելույա, ալելույա։ Հովհանես Առաքյալի կողմէ ընտանական առաջին նամակին է տեսված։ Սիրելիներ, սիրենք սիրար, քանի որ սերը աստված աստծո մեջ է։ Ամեն ոք, որ կսիրե, աստծո մեջ ծնած է և կճանչնած աստված։ Իսկ ամեն ոք չի սիրե, չի ճանչնած աստված, քանի որ աստված սեր է։ Եվ աստծո սերը մեզի համար երել սավ ասով։ Աստված իր միածին որդին ըրգեց աշխարհ, որպեսզի կենդանի լակ անով։ Եվ սերը ասոր մեջ է, ոչ թե մենք սիրեցինք զասված, այլ ան սիրեց մեզ և գրգեց իր որդին մեր մեղքեր ու կավության համար։ Սիրելիներ, եթե ասված այսպես սիրեց մեզ, ուրեմն մենք տալ մարդին սիրալ սիրել։ Ոչ ոք երբ մեկ տեսած ես ասված, եթե սիրենք սիրալ, ասված կպնակի մեր մեջ։ Եվ անոր սերը մեր մեջ կատարի ավելա։ Ասով գիրենք է, մենք կպնագինք անոր մեջ, եմ անալ մեր մեջ, որան իր հոգի են նվատեսի։ Եվ մենք տեսան ու գվկայենք, թե հայրը ղրգեց իր որդին իբրև աշխարհի բրգիչ։ Անոր խոստվանի, թե Հիսուս աստծո որդի է, աստված կպնագի անոր մեջ, եմ ինքան աստծո մեջ։ Եվ մենք հավատացինք ու ճանաչանք այն սերը, որ աստված ունի մեզի հանդեպ։ Աստված սեր է, և անոր կմնա սիրո մեջ, կպնակի աստծո մեջ, և աստվածը կպնակի անոր մեջ։ Սերը մեր մեջ կատարյալ է անոր, որ վստահություն ունի Ղազախստանի օրվա համար, որովհետև ինչպես որ ան է, այնպես էլ մենք ենք այս աշխարհի մեջ։ Սիրո մեջ երկյուղ չկա, և կատարյալ սերը հերու կբան է երկյուղը, որովհետև երկյուղը տանջանք է ընդհատվել։ Եվ ով որ երկյուղի մեջ է, կատարյալ չէ սիրո մեջ։
սիրենք զասված, որովհետև նախ ան սիրեց մեզ։ Եթե մենք ասենք սիրեմ զասված, եւ ադեր իր եղբայրը սուրբ կխոսի, որովհետև ան որ չի սիրել իր եղբայրը, զոր կտեսնենք, ինչպես կռնա սիրելը զասված, որ տեսած չէ։ Եվ մենք այս պատվիրանում ունենք իր մեջ, ով որ կսիրե զասված, ան կսիրե նաև իր եղբայրը։
Ah!
Oh!
Ամենա լատերաս մաս մերգեցո է բորմիա։ Բաբանիա մեծ Քրիստոս աստվածը բանիա ճոք է բաղան հաճի կոյ խաբության դրյադատիա երևելի եւ ամերոշի շարուի արժանավորիա բորմիա պարագորել չես կոյ բորմի այս միրմին մեկավիտիա սաբիների ամեն։ Yeah.
Thank you.
Gândeam că nu am înțeles.